ՆԱԵՎ մանրամասներ նշեք ծանր և ծայրահեղ վիճակում գտնվողների թվի վիճակի մասին, ծայրահեղ ծանր վիճակում գտնվող։ Այս պահին թիվ չեմ կարող նշել, բայց ցերեկվա դրությամբ կարծես թե պետք է միապը մեյլս նայեմ ասեմ հիմա թիվը առիթը օգտագործելով։ Так. Ծայրահեղ ծանր։ Ծայրահեղ ծանր ունենք 8 հոգի, ծանր վիճակում 40 հոգի։ Armenia Today առաջիկայում